Երեք, ինչպես նշեցի, Թուրքիայի մատակարարվել ռուսական S-400 զենիթարթիռային համալիրների բաղադրիչների առաջին խմբականակը։ Եվ այդ թեմայի վերաբերյալ զրուցելու համար Հորիզոնի տաղավար են հրավիրել թուրքագետ Վարուժան Գեղամյանին։ Բարև ձեզ, պարոն Գեղամյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Առաջին հարցը թերևս արդեն պաշտոնապես հայտարարվել է, որ այդ համակարգերը պիտի տեղակայվեն Սիրիայի սահմանին։ Սա պաշտոնապես, իսկ իրականում ինչ տեղեկություն ունեք, որտեղ են տեղակայվելու։ Մի քանի անգամ հայտարարվել է նախկինում, նախորդող ամիսներին այն մասին, որ համակարգերը առաջին հերթին ուղված են ունելու պաշտպանելու Թուրքիայի օթային սահմանը Սիրիայից եկող սպառնալիքներից, բայց այս պահի դրությամբ, երբ որ նայում ենք հատկապես վերջին մի քանի օրերի ու շաբաթների հերետորաբանությունը, տեսնում ենք, որ կարծես թե եւ մերդ իշխանական մամուլն է դրա մասին նաեւ գրում փորձագետները, որ կարծես թե դրանք գոնե բավական երկար մոտակա ապագայի համար տեղադրվելու են ոչ թե սահմանամերձ որևէ հատվածում պաշտպանելու կոնկրետ վտանգից, այլ իրականում տեղակայվելու են Անկարայի մոտակայքում եւ ըստ էության 3 տեսանք, որ ժամանել են Անկարայի մոտ գտնվող ռազմաբազա ավիացիոն, հետևաբար այս պահին դեռևս որևէ հստակ տեղեկություն այն մասին, թե իրականում նրանք որտեղ են, համալիները որտեղ կտեղադրվեն վերջնական չկա, եւ կարծում եմ, որ այստեղ պետք է դիտարկել տեղի ունեցողը այն համատեքստում, որ հնարավոր է ամերիկյան կողմից չկա դեռևս կոշտ արձագանք այն պատճառով, որ այդ համալիրների տեղադրումը Անկարայի մոտակայքում որոշակի զիջում է թուրքական կողմից Միացյալ Նահանգների ճնշման ընթառաջ։ Այսինքն Ամերիկայի Միացյալ Նահանգները կարծես աչք են փակում կամ այնքան խստորեն չեն դատապարտում համալիրների գնումը այն պայմանով, որ դրանք չեն տեղադրվելու իրական գործողությունների սահմանին մոտ։ Տեսեք, Թուրքիայի պաշտպանության նախարարը հայտարարեց, որ իրենց օթային տարածքը այո անպաշտպան չի, վտանգի է ենթարկվում։ Դա այսքան տարիներ այդպես է եղել։ Ռազմական գործի մասնագետները նշում են, որ թուրքական բանակի ամենախոցելի հատվածը իսկապես օթային պաշտպանության ուժերն են, եւ պարբերաբար խոսք է գնացել այն մասին, որ այդ հատվածը կարիք ունի լրացուցիչ, այսպես, մոդեռնիզացիայի արդիականացման, եւ այս 400-ը դիտարկվում է նաեւ այս համատեքստում։ Եվ իսկապես, եթե դիտարկենք այս խնդրի լուծման տեսանկյունից, այս 400-ը բավական ազդեցիկ համալիր է թուրքական պաշտպանական համակարգի համար։ Բայց միևնույն ժամանակ պետք է հասկանալ, որ եթե գործին նայում ենք զուտ ռազմական տեսանկյունից, ապա ռազմական տեսանկյունից շատ ավելի արդյունավետ կլինեն այդ համակարգը, եթե դրանք այսպես ուրեմն ներգրավված լինեն ամբողջ պաշտպանական համալիրի մեջ, որը որ բնականաբար ՆԱՏՕ-յական է։ Իսկ այս պարագայում հայտնի է, որ ՆԱՏՕ-յական ուրեմն չի մտնելու, այս 400-ները չեն մտնելու այն համակարգի մեջ, որը շահագործում է ՆԱՏՕ-ի կողմից։ Դե բան նրանք գործել են բացառապես Թուրքիայի զուտ ուրեմն զինված ուժերի կողմից, եւ դա ենթադրում է, որ արդյունավետությունը զգալիորեն ցածրանալու է։ Իսկ ինչը չի շահագործվում ՆԱՏՕ-ի կողմից։ Իսկ փաստացի այս պահին ինձ հայտնի է, որ թուրքական բանակում գրեթե ամբողջ համակարգը փաստացի ներգրաված է ՆԱՏՕ-ի համակարգի մեջ, այս 400-ը դրանից դուրս է լինելու։ Եվ սա շատ յուրօրինակ, նաեւ ինչ որ առնով պատմական, ուրեմն, այսպես ասենք, շրջադարձ է թուրքական զինված ուժերի պատմության մեջ, եւ նորից եմ ասում, սա հուշում է, որ հարցը ունի բավական մեծ քաղաքական կոնտեքստ, ավելին քան դրա ռազմական նշանակությունը։ Եթե չեմ սխալվում, մոտ 4 միլիարդ դոլարի մասին է խոսքը։ 2.5, եթե ես չեմ սխալվում, 4 համալիրների համար։ 2.5 միլիարդ ամն։ Շատ լավ, 2.5 միլիարդ դոլար ծախսել քաղաքական կարճաժամկետ հարց լուծելու համար արժե՞ արդյոք ըստ ձեզ։ Դե երբ որ մենք ասում ենք, որ քաղաքական նշանակությունի, դա չի բացառում ռազմական նշանակությունը, որ արդեն քննարկեցինք։ Միևնույն ժամանակ պետք է հասկանալ, որ սա ինչ որ առումով հնարավորություն է հասկանալ այն պատուհանը, որի շրջանակներում կարող է Թուրքիան գործել անհրաժեշտության դեպքում, եթե դիցուք հարաբերությունները արևմուտքի հետ վատանան, եւ ինչպես արդեն արդյունքներ եղել են նշելու, մենք տեսնում ենք, որ այս 400-ը բնավ ամերիկա-թուրքական հարաբերությունների գլխավոր խնդիրը չեն այս պահին, եւ դրանք պարզապես այսպես շատ խորհրդանշական այս ներկայացնում են ընդհանուր տիրող լարվածությունը, որը իսկապես կարելի է գնահատել պատմական այն առումով, որ երբևէ այսքան ցածր դրանք այսքան ցածր մակարդակի դրանք չեն եղել։ Հետեաբար այստեղ մենք տեսնում ենք շատ ավելի համալիր խնդիրներ, որոնցից մեկն է միայն հանդիսանում այս 400-ը։ Պարոն Գեղամյան,
Թուրքիան նաև ձգտում է երկար ժամանակ, որպեսզի S-400-ները ոչ թե մատակարարվեն Ռուսաստանից, այլ համատեղ արտադրություն կազմակերպվի։ Ռուսական կողմը կարծես օդի մեջ է թողել այդ ամենը, ինչ ընթացք է։ Շատ հետաքրքիր իմ ջերմ զարգացում կա այս ուղությամբ, երեք այնքան իշխանական Թուրքիայում իշխանական լրատվամիջոցները այնքան էին ոգևորված, որ նշում էին, որ արդեն իսկ պայմանավորվածություն է ձեռք բերել համատեղ ուժերով Ռուսաստանի եւ Թուրքիայի մշակել S-500 նոր տիպի համալիրներ։ Եվ սա խորհրդանշում է թուրք-ռուսական ստրատեգիական ռազմավարական համագործակցությունը։ Մինչդեռ իրականում դրանք ըստ էության ավելի շատ մամուլի երևակայության արդյունքն են եւ ավելի շատ հռետորաբանություն է պաշտպանելու երեկվա իրադարձությունը, քան իրականությունը համապատասխանություն։ Միևնույն ժամանակ պետք է այս օրերին տեղի ունեցածը ըստ իս դիտարկել նաեւ շատ ավելի լայն ուրեմն ժամանակային հատվածում։ Տեսեք, 2015 թվականի աշնանից անցել է ընդամենը ոչ ամբողջ ական 4 տարի, երբ որ այն ժամանակ ամենացածր մակարդակին էին հասել ռուս-թուրքական հարաբերությունները, օթանավորցանիչի ուրեմն հարված թուրքական ուժերի կողմից ռուսական կորցանիչին հարվածելուց հետո, անցավ դրանից 6 ամիս, այդ ընթացքում թուրք-ռուսական հարաբերությունները ամենացածր մակարդակի վրա են, դրանից հետո աստիճանական վերականգնում, այսինքն մենք չենք կարող այս վերջին հատկապես ամիսների իրադարձություններով բացառապես դատել այն մասին, որ ամբողջ տարածաշրջանը նոմ փոխվում է աշխարհակական մի ողջ համակարգ։ Եվ վերջիվերջո պետք է հասկանալ, որ ինչպես արդեն ասենք, նույն S-400-ի պարագայում էլ մենք տեսնում ենք, որ այնքան միանշանակ չէ այսպես խրողտ կեցվածքը այս պարագայում Թուրքիայի, որ ասում է, որ ես անկախորեն կարողանալու եմ ցանկացած ռազմական, ուրեմն այսպես նշանակություն ունեցող գործողություն իրականացնել։ Եվ ինչպես արդեն ասի, պատահական չէ, որ Անկարայում են այս պահին տեղակայվել այդ համալիրները եւ զրույց կա կամ խոսակցություն կա այն մասին, որ այդ համալիրները գոնե երկար ժամանակ մոտ ապագայում լինելու են տեղադրված ոչ իրական, այսպես ասենք, ռազմական գործողություններին մոտ։ ՆԱՏՕ-ում անհանգստություն կա, որ ռուսական S-400-ները կարող են, այսպես ասենք, դեսանտ իջեցվել ՆԱՏՕ-ի համակարգում եւ այդ կերպ Ռուսաստանը կարող է ազդեցություն ունենալ կամ տեղեկություն ստանալ, դա որքանով է իրականությանը համապատասխան։ Ինչպես ասացի, քանի որ S-400-ները չեն ներգրավվելու ամբողջ պաշտպանական համակարգի մեջ, հետեւաբար չկա այդպիսի փաստարկ, այսինքն դա խիստ իրավական, խիստ բարդ բանակցությունների արդյունքում կարող է լինել, կարծում եմ, որ ՆԱՏՕ-ն ոչ մի պարագայում չի համաձայնվի նման, այսպես ասենք, գործողություն իրականացնել, եւ հետեւաբար մուտք ռուսական, ուրեմն, ուժերի համար դեպի Թուրքիայի, ուրեմն գծիկ, հա, ՆԱՏՕ-յական համակարգ շատ անհասանելի կլինի, կամ կլինի այնքան, որքան որ կար մինչ այս։ Թուրքիայում նաև լրատվամիջոցները որոշ ժամանակ քննարկում էին, որ այդ համակարգերը կարող են տեղակայվել Հայաստանի սահմանին, Ադրբեջանում նույնիսկ քննարկումներ եղան, որ պետք է Ադրբեջանի տարածքը այդ կերպ պաշտպանվի, քննարկվում է Հայաստանի կողմից տիրապետվող Իսկանդերների դեմ պայքարելու մասին, դա ինչքանով է լուրջ։ Կարծում եմ, որ այս քննարկումները մեզ մի բան են հուշում, որ կա քաղաքական կուլիսային բանակցություն Միացյալ Նահանգների եւ ՆԱՏՕ-ի ուժերի հետ, որի շրջանակում այսպես փորձարկվում են մի քանի հնարավոր տարբերակներ, որ տարբերակը կարող է լինել առավել այսպես, եթե ոչ Թուրքիայում, կամ եթե ոչ սահմանամերձ հատվածում, ապա այլ որտեղ կարող ենք տեղադրել, որը ներքին լսանում կունենա այն նույն այսպես ազդեցությունը, որը կունենար ուրեմն իշխանական հերթաբանության նախնական այսպես տարբերակի պարագայում։ Տեսեք, ցանկացած որոշում հատկապես հիմա, երբ որ կա այսպես ընդդիմության յուրահատուկ կոնսոլիդացիա թուրքական քաղաքական դաշտում, ցանկացած իշխանության որոշում ընդունում է սվիններով, եւ ցանկացած իշխանության հետ կայլ առավել եւս ընդունում է սվիններով, եւ այս պարագայում նաեւ իշխանություն դեմքը փրկելու խնդիր կա, եթե Էրդողանը միանշանակ հրաժարվի կամ այսպես տարբերակներով փորձի հարցը կարծես այսպես փակել, դա պետք է նախապես փորձարկել, իսկ ինչ արձագանք կգտնի հասարակության մեջ։ Դրա համար քննարկվում է տարբերակ տեղադրել դրանք Քաթարում, քննարկվում է տարբերակ դրանք տեղադրել իսկապես Ադրբեջանում, այսինքն այս բոլոր ինֆորմացիոն հոսքերը հայտնվել են թուրքական մեդիադաշտում ստուգելու համար առաջին հերթին հասարակության արձագանքը։ Եվ նորից ռուս-թուրքական համագործակցության մասին, նրանք համագործակցում են նաև ատոմակայանի շինարարության առումով, համագործակցում են թուրքական հոսքի կառուցման առումով։ Երբեմն այսպես տատանումներ են լինում, մեծ տեղեկատվական հոսք է լինում, որ կառուցում են, արդեն մեծ ընթացք է, հետո երկար ժամանակ դա դադարում է,
Իվերջո դրանք ինչ ընթացքում են։ Կարծում եմ, որ գերազանցապես, եթե դիտարկենք հարցը ոչ միայն առանձին նախագծերի համատեքստում, այլ ավելի լայն համատեքստում, մենք գործ ունենք, ինչպես ասի, տակտիկական համագործակցության հետ երկու երկրների միջև, եւ այդ տակտիկական համագործակցությունը երկու կողմին էլ խիստ ձեռնտու է, թուրքական հոսքը։ Բայց ներողություն, ատոմակայանի կառուցումը որքանով ձեռնտու կլինի։ Ռուսական մեծ ներդրում է, որը հետագայում գալու է ֆինանսական, որովհետեւ եթե չեմ խալում, պայմանագրում նախատեսված է 10 տարի շահագործում են բացառապես ռուսական Ատոմիկովից, որը հսկայական ֆինանսական հոսքեր է ապահովելու Ռոսատոմին։ Հա, եւ այս պահին նաեւ հաջորդ 3 ատոմականների համար թեժ պայքար է շուկայում, դրա համար պայքարում չինական, ռուսական ու ճապոնական ընկերությունները, որպեսզի ստանան, ուրեմն, շինա կառուցելու թույլտվությունը։ Եվ միևնույն ժամանակ պետք է հասկանալ, որ թուրքական կողմին եւս ռուսական, այսպես խաղակարտը մշտապես օգտակար բան է, հա, ծառայություն է ապահովում, որովհետեւ արևմուտքի հետ բանակցություն, որոնք անշուշտ Թուրքիայի համար հանդիսանում են առաջնային գոնե այս ժամանակահատվածում ռուսական խաղակարտը պատմականորեն եղել է ամենագլխավոր խաղակարտերից մեկը։ Եվ վերջապես ուզում եմ ասել, որ այս հարաբերությունների տակտիկական կամ համագործակցության տակտիկական բնույթի մասն է խոսում նաև այն, որ այս երկու երկրները ունեն խիստ մեծ տարաձայնություններ որոշ շատ կարևոր հարցերում, դրանցից մեկը Սիրիայի կամ հետ Սիրիա, այսպես ասադական Սիրիայի ճակատագիրն է։ Ակնհայտ է, որ երկու կողմերն ունեն տարաձայնություններ, ակնհայտ է, որ իրենց մոտեցումներն են տարբերվում այս պահին Սիրիայում տեղնոցող իրադարձություններին իրենց վերաբերմունքի մասով, եւ սա իհարկե հուշում է մեզ, որ միանշանակ այսպես ռազմավարական չեն այդ հարաբերությունները եւ միանշանակ անհարթ չեն անցնում դրանք։ Եվ վերջին հարցը թերևս մեր շահերի տեսանկյունից ռուս-թուրքական ձերբնորոշման տակտիկական համագործակցությունը Հայաստանի պետական ազգային շահերին ինչքանով է վտանգավոր եւ արդյոք մենք անհանգստանալու տեղ ունենք։ Ցանկացած փոփոխություն, որ մեր սահմանային մոտ կամ մեծ տարաշրջանում տեղի ունենում, ինձ թվում է ակնհայտորեն մեզ համար ներկայացնում է միևնույն ժամանակ եւ մարտահրավեր եւ հնարավորություն, եւ այս պարագայում Թուրքիա-ռուսական համագործակցությունը մեզ համար կրկնակի նշանակություն ունի, որովհետեւ Հայաստանի փաստորեն թուրքական սահմանը կամ Թուրքիայի հետ սահմանը պահում են ռուսական ուժերը։ Եվ այս պարագայում կարծում եմ, որ մեր կողմից առաջնահերթ նշանակություն ունի ռուսական կողմի հետ մշտական աշխատանքը առ այն, որ Թուրքիայի հետ ռուսական հարաբերություններում հայկական օրակարգը մեշտապես առկա լինի։ Արդյոք կարող է օրինակ ռուսական-թուրքական հարաբերությունները բերել նրան, որ Ռուսաստանը ճնշի Թուրքիային, ուրեմն չխաթարելու օրինակ Ղարաբաղյան կարգավորման գործընթացը կամ վերացնելու Հայաստանի միակողմանի շրջափակում, օրինակ, հա։ Այսինքն այս սրանք այն օրակարգերն են, որոնք մեշտապես պետք է հայկական կողմից հասցվի ռուսական կողմին։ Այսինքն թերևս գլխավոր դերակատար այստեղ կարող է լինել մեր արտաքին քաղաքականությունը, դիվանագիտությունը։ Այո, պրոակտիվ տարածաշրջային քաղաքականություն, որտեղ գործ ունենք, ինչպես ասացի, ոչ միա, այսպես միաձև եւ մեկ հարթության վրա գտնվող process-ներ են։ Սրանք շատ բարդ կառուցվածք ունեցող հարաբերություններ են, որոնք առնչվում են խիստ մեծ շարք ունեցող խնդիրների՝ սիրիական հակամարտություն, էներգակիրներ, ընդհանրապես տարածաշրջանում առաջացած նոր իրավիճակ, օրինակ հասարակություն ների բաժանում ըստ այսպես դավանապաշտական խմբերի եւ այն, այսինքն սրանք միանգամայն փոխում են դասական մերձարարվելի արևելքի քարտեզը, եւ այս պարագայում շատ մեծ կարեւորություն է ունում որևէ ուժի կամ այս գործընթացներում ներգրաված դերակատարի ակտիվ գործունեությունը։ Շնորհակալություն, պարոն Գեղամյան։